Վերջի տվյալները հետևյալներն են. Անցնող օրվա ընթացքում ունեցել ենք 26 նոր դեպք. Գումարային դեպքերի թիվը այդպիսով դառնում է 1039-ը։ Ունեցել ենք 14 բուժված և դուրս գրում, ընդհանուր բուժվածների թիվը հետևաբար դառնում է 211։ Ցավոք սրտի ունեցել ենք ևս 1 մահ և մահացածների ընդհանուր թիվը դարձել է 14, այս պահին փաստացի ակտիվ մեր հսկողության տակ գտնվող դեպքերի թիվը 814 է։ Նաև ուզում եմ տեղեկացնել, որ շաբաթ և կիրակի օրերին բավական մեծ թվով տեստեր են արվել, այսինքն են նպատակադրումը, որ մենք ունեինք մեր հնարավորությունը մեծացնելու իրագործվում է, օրինակ շաբաթ օրը 680 տեստ է արվել, իսկ կիրակի օրը 467 տեստ։ Այսինքն գործնականում մենք այսօր արդեն ունենք օրական 1000 տեստ անելու հնարավորություն, պարզապես մենք այսինքն պետք է ցուցում ունենանք, որպեսզի տեստ անենք, որովհետև ուղղակի իմաստ չունի, կներեք փողոցից մարդուն հրավիրել, ասել եկեք ձեզ տեստ անենք։ Եվ ցուցում, եւ կարծես թե թափ հավաքելու պրոցեսն էլ պետք է ընթանա, որտեղ բոլոր բուժհաստատություններին իջեցվել են այդ հանձնարարականները, ինչպես նմուշ շարել, ուր ուղարկել, լոգիստիկ նոր համակարգ է ստեղծվել, այդ փոխկապակցվածության էլեկտրոնային համակարգն է ներդրվում, եւ օր-օրի ցուցումների հետ մեկտեղ տեստերի թիվը կավելանա։ Փաստացի այս պայդրությամբ 6 լաբորատորիաներում են իրականացում հետազոտությունները, և հավանաբար ևս մեկը կավելանա մոտակա մեկ շաբաթվա ընթացքում։